Գիտեք ինչ էի մտածում։ Դուք տեղյակ եք, որ մենք հիմա միասին, երկրագնդի հետ միասին պտտվում ենք 1670 կմ/ժ արագությամբ։ Դուք պատկերացնում եք, ավտոմեքենայով օրինակ գնացել եք 100 կմ/ժ արագությամբ, դուք զգացել եք, երբ պատուհանը բացում եք, թե դա ինչ արագություն է։ Դե պատկերացրեք, որ երկրագնդի հետ միասին մենք շարժվում ենք 1670 կմ/ժ արագությամբ։ Բայց մենք վայրկյանները հաշվում ենք 1, 2, 3, մեծ հաշվով մեծ փոփոխություն, շարժ չենք զգում։ Այդ արագության մեջ մենք պետք է ծեփվենք պատերով, պատերը պետք է դղրդային, սեղանը դղրդար, ոչինչ չպետք է կայուն լիներ, բայց ամեն ինչ շատ հանգիստ է, դանդաղ է նույնիսկ։ Ինչու այդպես։ Դա շատ հետաքրքիր հարց է, եւ գիտության մեջ դա կոչվում է իներցիայի ուժ։ Գաղտնիքը նրանում է, որ մենք բոլորը շարժվում ենք նույն արագությամբ, ներդաշնակ, միասին։ Այդ էֆեկտը դուք կարող եք զգալ, օրինակ, ինքնաթիռով բարձրանալիս։ Ինքնաթիռը հավաքում է բավական մեծ արագություն, բայց դուք դա չեք զգում։ Դուք զգում եք հիմնականում դղրդոց մի պահ, երբ ինքնաթիռը վայրէջք է կատարում կամ բարձրանում է, բայց դուք գրեթե չեք զգում, ինչպես բարձրացաք 10 կմ վերև եւ մի քանի վայրկյան հետո 100 կմ վերև։ Եւ նույնիսկ չեք էլ կարող պատկերացնել, թե մի քանի վայրկյանների ընթացքում ինչքան եք հեռացել այն կետից, որտեղից թռիչքը տեղի է ունեցել։ Եվ նույնը մեր կյանքում՝ անձնական, հասարակական, քաղաքական, նույնիսկ երբ թվում է, որ ոչինչ տեղի չի ունենում, իրականում միայն հետ նայելով ենք հասկանում, թե որքան հեռու ենք գնացել։ Գաղտնիքը դրանում է, որ մենք շարժվում ենք ներդաշնակ նույն արագությամբ։ Այդ ժամանակ ոչ ոք չի ուշանում, այդ ժամանակ ոչ ոք հետ չի ընկնում, որովհետև մի նավի մեջ ենք, ինչպես ասվում է, մի երկրագնդի վրա ենք, իսկ երկրագունդն ինքը արեգակի շուրջը պտտվում է շատ ավելի մեծ արագությամբ, 107 000 կմ/ժ արագությամբ, ինչը ավելի հսկայական արագություն է, որ դժվար է նույնիսկ պատկերացնել, իսկ արեգակնային համակարգը գալակտիկաներում շարժվում է շատ ավելի մեծ արագությամբ, որը մենք նույնիսկ չենք էլ կարող պատկերացնել, բայց մենք շարժվում ենք, գնում ենք առաջ։ Փոխվում են հսկայական բաներ, տեղի են ունենում հսկայական իրադարձություններ, բայց մենք դա չենք զգում, որովհետև շարժվում ենք նույն արագությամբ։